փոխվեց նաև Ազգային ժողովի պատգամավոր Արթուր Սարգսյանի խափանման միջոցը, այնինչ Բագրատ Սրբազանը շարունակում է մնալ կալանքի տակ եւ այդ պայմաններում հիմա գրքի շնորհանդես է, բանակցություն, գրքի շուրջ քննարկումներ եւ այլն, հա, այս իրավիճակը խնդրում եմ ձեր, այս իրավիճակին ձեր գնահատականը։ Շատ ցավալի իրավիճակ է, եթե այսպես մեկ բառով ասեմ, որ հնարավոր է առաջին քրիստոնյա ազգի մոտ լինեն, ասենք, երեք սրբազաններ կալանավորված ու այսքան քաղբանտարկյալ ընդհանրապես ունենալը իհարկե շատ շատ ցավալի է։ Հույս ունեմ, որ օր առաջ ազատության մեջ կլինեն, իմիջիայլոց այսօր տեսակցել ենք նաև ես և Աղվան Վարդանյանը, տեսակցել ենք սրբազան հայրերին, Միքայել Սրբազան Աջապահյանին և Բագրատ Սրբազանին։ Մոտ 2-3 ժամ անցկացրել ենք նրանց խցում, խոսել ենք, զրուցել ենք ստեղծված իրավիճակի հետ կապված ու իսկապես մենք ենք ավելի այսպես մեծ էներգիայով դուրս գալիս այնտեղից, որովհետև իրանց մոտ բացարձակ չկա հուսահատություն, հուսահատություն, հուսալքություն, բայց իհարկե ցավալի է, այս այսպես բոլորի ամոթն է, որ նման իրավիճակում են գտնվում։ Սրբազաններն արդյոք տեղյակ էին այն 10 հոգևոր բարձրաստիճան հոգևորականների մասին, որոնք անցել են Նիկոլ Փաշինյանի կողմը, եթե այո, ինչ կարծիք ունեին այդ մասին, արդյոք խոսել եք այդ թեմայի շուրջ։ Կարծում եմ իրենց հայտարարությունը շատ պարզ սրա մասին ասում էր, շատ գնահատականները ճշգրիտ էին, ուղիղ էին, այս մասով իհարկե խոսել ենք և այստեղ նորից իրանց մտահոգությունն էին հայտնում, վրդովմունքն էին արտահայտում այդ ամեն ինչի հետ կապված։ Սա էր։ Առհասարակ, ընդհանուր առմամբ ինչ կարծիք ունեն սրբազանները տիրող իրավիճակի հետ կապված։ Գիտեք, մարդիկ ի վերջո կալանավորված են հենց իրենց կարծիքի համար, իրենց կարծիքի մասին բաց ազատ խոսելու համար, իրենց խղճով առաջնորդվելու համար են, չէ, կալանավորված։ Այսինքն իրանց հենց այնտեղ գտնվելու ինքնին փաստը վկայում է նրա մասին, իրենց կերպարի մասին, որ չեն ենթարկվել ճնշումներին, չեն ենթարկվել տարատեսակ ինչ որ հնարավոր կոմպրոմատների ու մնացածի և այսպես խղճի բանտարկյալներ են, բայց իրականում այնտեղ գտնելով շատ ավելի ազատ են իսկապես, սա ինչ որ կլիշե է դառել ասելը, բայց իսկապես շատ ավելի ազատ են, քան շատ ուրիշ հոգևորականներ կամ ուրիշ ոչ միայն հոգևորականներ, ովքեր բանտախցում չեն։ Այս ամենը ինչքան կշարունակվի, հերթը կհասնի կաթողիկոսին, քանի որ մենք նախորդիվ էլ տեսել ենք, որ նախորդ տարիներին, օրինակ, Ամանորին չի հեռարձակվել վեհափառի ուղերձը ամանորյա։ Կարելի է ենթադրել, որ այդտեղից է ամեն բան սկսվել, արշավը այս։ Գիտեք, կշարունակվի այնքան ժամանակ, մինչև որ այս իշխանություններին այսպես հավաքական ժողովուրդը, մեր ժողովուրդը կթույլատրի այդ ամեն ինչը շարունակել։ Այդքան էլ շարունակվելու է, ինչքան կարողանան, այնքան անելու են։ Ինչպես որ Ադրբեջանն է, ինչքան կարողանում է, խլում է, տանում է տարբեր ձևերով Հայաստանից, այնքան էլ իրենց, կարելի ասել, դրածոները այստեղ ներսում են այդ ամեն ինչը անում։ Այսինքն շարունակվելու է այնքան ժամանակ, մինչև որ քանի դեռ իրենք կան։ Ես չեմ հավատում, որ իրենք մի օր այսպես արթնանալու են ու ասեն, վայ, այս ինչ վատ բաներ ենք անում, էլ չանենք։ Չէ, սա կոնկրետ ծրագիր է իրենց կողմից, մենք տեսնում ենք բավական հետևողական, որը իրենք շարունակում են ու անելու են այնքան, ինչքան ստացվի իրենց մոտ։ Քոչարյան, տարբեր գնահատականներ են հնչում եւ նշում են, որ Նիկոլ Փաշինյանը Մայր Աթոռի դեմ այս պայքարում եւս հաղթանակ տարավ, ըստ ձեզ դա այդպես է, կարող եք այդպես գնահատել։ Ոչ, ես դա այդպես միանշանակ չեմ գնահատում, որովհետեւ ամենայն հայոց կաթողիկոսը շարունակում է մնալ, պաշտոնավարել եւ 10 եպիսկոպոսների ինչքան էլ որ ցավալի էր այն պատկերը, որը մենք տեսանք, բայց միևնույնն է, դա չի ամբողջ հայ առաքելական եկեղեցին եւ ես դա այդպես չէի որակի։ Պարոն Քոչարյան, ձեր ընտանիքում այսպես քննարկվեց կառավարության կայքում հրապարակված Լեռնային Ղարաբաղի բանակցությունների փաստաթղթերը, հայկական ժամանակը, օրինակ, որպես բանակցությունների այսպես փաստաթուղթ։ Հայկական Wikileaks։ Այո, եւ ինչ, եթե քննարկվել է, ինչ խոսակցություններ են եղել, եթե գաղտնիք չէ։ Չէ, տեսեք, նախ Պարբերաբար մեղադրում է նախկին նախագահներին բանակցությունները տապալելու եւ այլնի մեջ։ Ինչից է ընդհանրապես այս ամեն ինչը սկսել, փաստաթուղթ հրապարակելու պահանջը, եթե կհիշեք, սկսվեց նրանից, երբ որ կոչ արեց նախկին նախագահներին բանավիճելու, այս կողմից բնականաբար այդ մերժվեց այդ առաջարկը եւ կոչ արեցինք մենք բոլորս, որպեսզի հրապարակի փաստաթղթեր եւ արդեն դրա արդյունքում պարզ կլինի, որ բանավիճելու բան չկա, որովհետեւ ըստ իրեն, ըստ Նիկոլ Փաշինյանի պետք էր բանավիճել նրա շուրջ, թե ով է Արցախը հանձնել, այսինքն այս աբսուրդի շուրջ, եւ կարծում եմ նախ 19 թվականի հրապարակված փաստաթուղթը շատ լավ ցույց տվեց, որ Արցախը կարող էր ունենալ, եւ դա փաստաթղթով ֆիքսված էր, ինքնորոշվելու իրավունք Ադրբեջանից դուրս։ Ինչքան էլ փորձեն մանիպուլացնեն, ինչ էլ անեն, միևնույնն է, դա սևով գրված է սպիտակի վրա։ Ինչ վերաբերում է այն մի պարբերություն կար, չէ, գրած էր Մեղրին փոխանակելու հետ կապված, Մեղրին Ղարաբաղի հետ փոխանակելու հետ կապված, ու այդ դրա տակ, այդ պարբերությունում մեջ են բերել հայկական ժամանակի, որը պատկանում է Նիկոլ Փաշինյանին, հոդվածը, որը իրենք հրապարակել են 2008 թվականի նախագահական ընտրություններից 10 օր առաջ, այսինքն ամբողջությամբ այսպես քարոզչական, հակաքարոզչական նպատակներով։ Հասկանում եք, այնքան անլուրջ է, էլի, չես հասկանում, լավ, ոնց կարա մարդ լինելով երկրի ղեկավար, այս կարգի հիմարի ու էշի տեղ դնի, շատ կներեք, մեր ժողովրդին նման բան անելու համար։ Այսինքն դու հրապարակում ես քո սեփական թերթից հոդված, անհասկանալի, ու սա որպես բանակցային փաստաթուղթ ես ներկայացնում։ Այն դեպքում, որ 99 թվականին սկսված բանակցությունները Մեղրիով ճանապարհ տրամադրելու շուրջ իր հանգուցալուծումը վերջնական տեսքը ունեցել է Քիվեստում։ Եվ դրա համար մեր պահանջն էր, որ հրապարակի Քիվեսյան փաստաթուղթը։ Իսկ այն, որ ասում են, որ դա չկա, ես օրինակ չգիտեմ, իրանք դիմել են, ասենք թե չկա, չգիտեմ ինչի պատճառով չկա արտաքին գործերի նախարարությունը։ Ես համոզված եմ, որ դա ունի եւ Ռուսաստանի Հանրապետությունը, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ Ֆրանսիան, եւ ԵԱՀԿ դեպոզիտարիա միանշանակ կա, այսինքն իրանք փորձել են դա ունենալ, թե չէ։ Որովհետեւ բացարձակապես նորից ուզում եմ կրկնել, որ չկարողանան հիմարի տեղ դնել մեր ժողովրդին։ Մեղրին փոխանակելու տարբերակ նման բան չի եղել։ Իսկ գուցե պարոն Քոչարյան, Հասկանում եք, խոսք ա գնացել ճանապարհ տրամադրելու մասին, որի դիմաց Արցախը դառնում էր Հայաստանի մաս։ Եվ սա ու ինչի են նաև դա երևի անում, որովհետև իրենք հիմա փաստացի ճանապարհ են տրամադրում ոչնչի դիմաց, կարելի է ասել։ Այսինքն անհամեմատելի է, չէ, ինչ էր այն ժամանակ, ինչ էինք մենք դրա դիմաց ստանում ու ինչ հիմա։ Իսկ միգուցե դա չլինելը հենց պատահական չէ, որովհետև մենք հիշում ենք, կես տարի առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ այ տարբեր տեղերից եմ գտնում, մեկը սառնարանի վրա, մեկը կոնդիցիոների մեջ, այսպես։ Մեկն էլ հայկական ժամանակից, հա։ Ու պարզվում է, որ հիմա չկա այդ Քիվեստյան, հա, արձանագրությունները։ Արդյոք սա նախկինում ասածը անոնց չէր, որ հիմա դա չկա, դա եմ հրապարակել։ Միգուցե, ես չգիտեմ, բայց ես չեմ կարծում, որ Հայաստանի կառավարությունը, եթե ուզենար այդ փաստաթուղթը ունենար, ես չեմ հավատում, որ չէր կարող ունենալ։ Ես նշեցի 3-4 սուբյեկտի, ում դիմելուց իրենք վստահաբար դա կարող էին ունենալ։ Ու կարծեմ քիչ առաջ նաև Արտուր Խաչատրյան մեր պատգամավորներից որոշ մաս հրապարակեց այդ փաստաթղթից, որը հստակ ցույց է տալիս իրանց ասացի հերթական սուտ լինելը։ Եվ նաև իրենց այս պատգամավորների, հա, երեկ այդ հրապարակումներից հետո միանգամից, ահա, Մեղրին նույն այս հիմար խոսակցությունները։ Շատ շատ ցավալի են։